տեխնիկական հարց է։ Պարոն Գրիգորյան, Ադրբեջանը տևական ժամանակ է անընդհատ հաղորդագրություններ ու սադրանքներ է տարածում, որ հայկական կողմը իբրև թե կրակել է, եւ նաև տեղեկություններ կան, որ կուտակումներ կան տարբեր սահմանամերձ շրջաններում Ադրբեջանի կողմից։ Ինչպիսի ասում եք կուտակումներ կան, ինչպիսի ինֆորմացիա ձեզ մոտ դրա մասին։ Մասնավոր անձանցից, նույնիսկ ասեմ, չգիտեմ, սահմանամերձ բնակիչներից կամ Սահմանամերձ բնակիչները ինչպես են տեսել։ Կարող են խոսակցություններ լինեն, այսինքն տարբեր աղբյուրներից տարբեր տեղեկություններ գալիս են, որ կուտակումներ կան ադրբեջանական կողմից։ Նախ սրա մասով ինչ կասեք եւ այս սադրանքներին ինչպիսին պետք է լինի մեր պատասխանը։ Ընդհանրապես բոլորի նման, այսպես ասած, ասեկոսների վերաբերյալ պետք չի հետևել այդպիսի ինֆորմացիոն աղբյուրներին։ Եթե ինչ-որ ինֆորմացիա լինի, միանշանակ է, որ Պաշտպանության նախարարությունը ինֆորմացիա տրամադրելու է։ Սահմանային իրավիճակի հետ կապված Պաշտպանության նախարարությունը պարբերաբար տեղեկություն է տրամադրում, հերքում է նաև կեղծ ինֆորմացիան, բայց նաև ուզում եմ նշել, որ մենք շարունակում ենք աշխատել այն ուղղությամբ և մեր առաջարկը, Հայաստանի Հանրապետության առաջարկը շարունակում է մնալ սահմանային միջադեպերի հետաքննության մեխանիզմի ստեղծումը և շարունակում ենք հրապարակային սրա մասին խոսել, աշխատել այս ուղղությամբ, որպեսզի սահմանային միջադեպերի հետաքննության մեխանիզմ ունենանք։ Հերքելով ինչքան արդյունքի հասնենք, հանրությունը մտահոգված է, պարոն Գրիգորյան, ասում են ըստ էության 44-օրյա պատերազմի սցենարն է կարծես թե կրկնվում, որովհետև պարբերաբար այսպիսի հերքումներ տարածեցինք և արդյունքում սեպտեմբերի 27-ին սկսվեց։ Այսպիսի անհանգստություն կա, այդպես սկսվեց 44-օրյա պատերազմը։ Սա ձեր գնահատականն է, թե Ոչ, հանրության մտահոգությունը, բոլորն ասում են այս անընդհատ այս հերքումները, հակառակորդի կրակոցները, ի վերջո ինչ է սպասվում մեզ։ Եթե կեղծ ինֆորմացիա է, եթե Հայաստանը մեղադրում են ինչ-որ մի կեղծ բանում, Հայաստանը չշարունակի հերքել, Հայաստանը շարունակելու է հերքել և նաև աշխատել, որպեսզի սահմանային միջադեպերի հետաքննության մեխանիզմ ստեղծենք, որպեսզի կարողանանք, իմանանք սահմանային իրավիճակի մասին համապարփակ ինֆորմացիա ունենանք։ Ի վերջո դուք Եկեք հերթով էլի, հա։ Դուք հիմա տեղեկություն ունեք ադրբեջանական կողմից կուտակումներ կան սահմանամերձ շրջաններում։ Եթե որևէ ինֆորմացիա լինի, որը փոխկապակցված է Հայաստանի Հանրապետության անվտանգային իրավիճակի հետ, բնականաբար մենք այդ ինֆորմացիան կկիսվենք հանրության հետ։ Դա միանշանակ է։ Եթե հանրության մեջ տեղեկությունը կա, մեզ լրագրողներից գալիս հասնում է, ուրեմն որոշակի Չէ, բայց նայեք, ձեզ որտեղից այդ ինֆորմացիան։ Դուք ունեք հստակ աղբյուր, որ ձեզ նման բան է ասել, շատ անկեղծ, դուք ունեք հստակ Բնականաբար անունը չեմ կարող տալ, այո, Հասկանալի է, ունեք հստակ աղբյուր, խնդրում եմ։ Տեսել են նույնիսկ, տեսախցիկով տեսել են այդ կուտակումները, այսինքն ադրբեջանական կողմից շարժ է նկատվում։ Ի վերջո սահմանը հեռու չէ։ Որտեղի տեսախցիկներով են այդպիսի բան տեսել։ Պարոն Գրիգորյան, հիմա եկեք շատ չդետալացնենք, Չէ, որտեվ շատ հասկանալի է, ես նայեք, ես չեմ ասում ձեր աղբյուրը ասեք։ Ես ասում եմ, որ խնդրում եմ այդ մարդուց, խնդրեք, որպեսզի ձեզ հավելյալ, ոչ թե տեսածով, եթե հնարավորություն ունի, ձեզ հստակ ինֆորմացիա տրամադրի, որովհետև ես ենթադրում եմ, որ ամենայն հավանականությամբ ինքը այդպիսի բան չի տեսել, որովհետև եթե ինքը տեսել է, պետք է մեր համակարգներ տեսնեն և մենք այդպիսի ինֆորմացիա ունենանք։ Ձեր համակարգն է տեսել, որ նաև ասում եմ, հաջորդ Պատերազմի վտանգ տեսնում եք, ամեն դեպքում տևական ժամանակ, գրեթե մեկ ամիս է այս հերքման գործընթացը տեղի ունենում, Ադրբեջանից մեր կողմը պահանջում է, որպեսզի ապացույցներ ներկայացնի տերության, որևէ արձագանք չկա, հանրությանը խնդրում եմ որպես պաշտոնատար անձ Հայաստանի Հանրապետության Հայաստանի Հանրապետության անվտանգության վերաբերյալ, եթե մենք սպառնալիք տեսնենք, բնականաբար հանրության հետ կկիսենք։ Եթե մենք ունենանք որևէ ինֆորմացիա, որը վերաբերում է Հայաստանի Հանրապետության անվտանգության սպառնալիքներին, բնականաբար մենք կկիսվենք հանրության հետ, և ես ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ։ Պայմանավորվել ենք կարճ ժամանակ։ Հարձակման դեպքում